Ավոտյան ժամը 8-ից ճշնամին վերսկսել է նախահարցակ գործողությունները վերին շորժայի եւ ջերմուկի ուղություններով կիրառել է հարվածային անօթաչու թռչող սարքեր, հրետանային միջոցներ, ականանետեր, խոշոր տրամաջափի հրաձգային զինատեսակներ։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ իրադրությունը սահմանին շարունակում է մնալ լարված, ճշնամու թիրախում են ինչպես ռազմական, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Պաշտպանական գերատեսչությունը չի հստակեցնում հայկական կողմի զոհերի ու վիրավորների թիվը, միակ պաշտոնական Վալը հրաապարակվել է 3 կեսօրին։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտնել է, որ 49 թիվը եւս ցավոք վերջնական չէ։ Սյունիքից գերեվարված 1 անձ է նույնականացվել։ Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանն է հայդուրի հետ զրույցում հաստատել տեղեկությունը։ Նրա խոսքով շրջանառվում է տեսագրություն, որում երևում է վիրավորված մեր հայրենակիցը ու ակնհայտ է, որ նա գերեվարված է։ Գերու իրավունքների պաշտպանության նպատակով արդեն դիմում է ներկայացվել եվրոպական դատարան, դրանով հայկական կողմը պահանջում է Ադրբեջանի նկատմամբ կիրառել միջանկյալ միջոց, ապահովել մեր հայրենակցի իրավունքները եւ ֆիզիկական անձեռնմխելիությունը մինչեւ նրա հայրենադարձումը։ Այժմ առաջարկում եմ լսել պաշտպանության նախարարության խոսնակի ամենաթարմ հայտարարությունը սահմանի վիճակի մասին։ Սեպտեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին շարունակում է լարված մնալ։ Մասնավորապես Ջերմուկի ուղությամբ հակառակորդը կիրառել է հարվածային անօթաչու թռչող սարքեր։ Նախորդ օրվա սանձազերծած ագրեսիայի մնացած ուղություններով չնայած էական միջադեպեր չեն արձանագրվել, սակայն այսօր ժամը 8-ից սկսած հակառակորդը կիրառելով հրետանային միջոցներ, ականանետեր եւ խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակներ, կրկին սկսել է նախահարցակ գործողություններ, մասնավորապես Ջերմուկի եւ Վերին Շորժայի ուղություններով։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ձեռնարկում է համարժեք պատասխան գործողություններ, շարունակելով լիարժեք կատարել իր առջև դրված մարտական խնդիրները։ Փաստացի, չնայած ստեղծված իրադրության շուրջ միջազգային հանրության հստակ արձագանքին, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հանդեպ ագրեսիվ գործողությունները, հրետակոծելով ինչպես ռազմական, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածքները։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ ստեղծված իրադրության եւ դրա հետագա զարգացումների ողջ պատասխանատվությունն ընկնում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության վրա։